Երեք մենք էլ գնացինք գյուղերով, պատտվեցինք այս գիշեր եւս հրետանիները հարվածել են գյուղերին։ Գույքագրման խումբն էլ ստեղծվել է։ Ես ցանկանայի նշել, եթե ունեք արդեն նման տեղեկություն, քանի տուն կա, որ հնարավոր չի լինի վերականգնել, որովհետեւ մենք երեք եւս տեսանք նման տներ, եւ այս մի քանի օրերի հանրագումարով կարող ենք արդեն թիվ նշել, քանի տուն կա, որ չի վերականգնվի եւ քիչ վնաս կրած։ Շնորհակալ եմ։ Նախորդ օրերի վնասված տների քանակը մոտավորապես 20 է, ինչեմ ասում մոտավորապես, որովհետեւ կան տարբեր բնույթի վնասներ, եւ ուղակի ասել, որ այդ տունը վերանորոգվելու է, կարող է մի քիչ բարձրահնչում, որովհետեւ կան նաեւ փոքր վնասներով տներ։ Այս գիշեր, ինչպես նշեցի, եղել է լրացուցիչ 10 տան վնաս, այսինքն ընդհանրապես մենք խոսում ենք այս պահին 30 առանձնատների մասին։ Նախնական ուսումնասիրությամբ մենք ունենք առնվազն 2 տուն, որոնք որ երևի թե ոչ թե կվերականգնվեն, այլ զրոյից կկառուցվեն։